Ողջույն բոլորին, գիտեմ, որ շատերը տանհամբեր սպասում են գրին քարտի վիճակահանությանը, այժմ արդյունքներն արդեն հասանելի են և դուք ինքներդ հետևելով իմ մի քանի քայլին կարող եք ինքնուրույն ստուգել ձեր արդյունքները։ Ուշադիր եղեք, կայքի հղումը կտեղադրեն արագրության բաժնում։ Առաջին դաշտում լրացնում եք ձեր հաստատման կոդը, երկրորդ դաշտում լրացնում եք ձեր ազգանունը, երրորդ դաշտում լրացնում եք ձեր ծննդյան տարեթիվը, չորրորդ դաշտում նշում եք համակարգի կողմից ընտրված տառային կամ թվային կոդը։ Եթե բացում է այսպիսի պատուհան, որտեղ նշված է Has not been selected, դուք չեք շահել, եթե շահեք անպայման ենտեղ կտեսնեք արդեն կբացվի ուրիշ պատուհան ձեր անուն ազգանով և ծննդյան տարեթվով։